Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը 2025 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2024 թվականի իր գույքի եւ եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Վարչապետն անշարժ եւ շարժական գույք չունի։ Որպես տարեկան եկամուտ Փաշինյանը հայտարարագրել է 17.68247 դրամ աշխատավարձ վարչապետի աշխատակազմից, 6 միլիոն դրամ նվիրատվության կամ օգնության կարգով ստացված միջոցներ Աննա Հակոբյանից, 44.415.000 դրամ ստացված փոխհարություններ Ամերիա բանկից, 11.667.043 դրամ ստացված փոխհարություններ Հայ Էկոնոմ բանկից, 730.000 դրամ ստացված փոխհարություններ Ագբա բանկից եւ 354.590 դրամ տրված փոխհարությունների դիմաց ստացված տոկոս Հայ Էկոնոմ բանկից։ Վարչապետը 726.900 դրամ ավանդ ունի բանկում։ Նաև հայտարարագրել է 49.350.000 դրամ հանձնած փոխհարություն Իջևանատուն ընկերությանը։ 2024-ի տարեվերջում երկրի ղեկավարի բանկային հաշիվներին եղել են 477.093 դրամ եւ 1 դոլար, իսկ կանխիկ միջոցները կազմել են 700.000 դրամ եւ 500 դոլար։ Փաշինյանը հայտարարագրել է նաև 5.212.643 դրամ հանգստի համար կատարած ծախս։ Վարչապետի տիկինը Աննա Հակոբյանը տարեսկզբում ունեցել է երկու անշարժ գույք, որոնցից մեկը Երևանի Շենգավիթ վարչական շրջանում գտնվող բնակարանը տարվա ընթացքում օտարել է։ Արդյունքում նա տարեվերջում ունեցել է բաժնային սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանում։ Որպես շարժական գույք Հակոբյանը հայտարարագրել է 2006 թվականի արտադրության Renault մակնիշի ավտոմեքենա, 2008 թվականի արտադրության Nissan եւ 2004 թվականի արտադրության Vaz մակնիշի ավտոմեքենա, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ վարչապետի տիկինը հայտարարագրել է 45.500.000 դրամ գույք օտարելուց ստացված եկամուտ Մարինա Ռոցից, 13.259.798 դրամ աշխատավարձ Իմ Քայլը բարեգործական հիմնադրամից, 201.573 դրամ այլ եկամուտներ ֆինանսների նախարարությունից եւ 2.5 միլիոն դրամ աշխատավարձ Դարեսկիզբ ընկերությունից։ Նա եւս հայտարարագրել է 44.415.000 դրամ ստացված փոխհարություններ Ամերիա բանկից։ Հակոբյանը 10 միլիոն դրամի եւ 40.000 դոլարի չափով ավանդ ունի բանկում, 50% բաժնեված մեր տպարանը ընկերությունում, ինչպես նաեւ 49.350.000 դրամ հանձնած փոխհարություն Իջևանատուն ընկերությանը։ 2024-ի տարեվերջում Հակոբյանի բանկային հաշվին եղել է 3.622.308 դրամ, իսկ կանխիկ միջոցները կազմել են 8.500 դոլար եւ 650.000 դրամ։ Վարչապետի դուստրը Մարիամ Փաշինյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 950.000 դրամ քաղաքացիայի իրավական այլ պայմանագրերից ստացված եկամուտ Step Consulting ընկերությունից եւ 294.023 դրամ ստացված փոխհարություններ Ամերիա բանկից։ 2024-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 26.500 դրամ։